Բարձրագույն դատական խորհրդի շուրջ բարձր հնչեղություն ստացած ինտրիգները շարունակվում են։ Խորհրդի երեք գիտնական անդամները ԲԴԽ անդամ Նախշուն Տավարացյանի լիազորությունները դադարեցնելու պահանջով դեռնբաց նիստ են հրավիրել։ Տավարացյանը հենց նիստի մեկնարկին հայտարարեց դեմ է դեռնբաց նիստին։ Դա իր անձինը վերաբերում միջնորդում է դեռնփակ անցկացնել։ ԲԴԽ անդամ Հայկ Հովանիսյանը հակադարձում է, հենց արդարադատության շահը պահանջում է նիստը դեռնբաց անել։ ԲԴԽ-ն մերժում է Տավարացյանի միջնորդությունը, նիստը շարունակվում է դեռնբաց անցկացվել։ Բարձրագույն դատական խորհրդի երեք իրավաբան անդամները Գրիգոր Բեկմեզյանը, Հայկ Հովանիսյանը և Լիպարիտ Մելիքջանյանը պնդում են Նախշուն Տավարացյանը ԲԴԽ անդամ են տրվել 2018-ի նոյեմբերի 8-ին, որից հետո նա անհարգելի չի մասնակցել խորհրդի նիստերին։ Իսկ դատական օրենսգրքի համաձայն ԲԴԽ անդամի լիազորությունները դադարեցվում են տարվա ընթացքում ԲԴԽ նիստերին անհարգելի պատճառով առնվազն 2 անգամ չմասնակցելու դեպքում և իր մասնակցությունը բացառող հանգամանքների մասին չհայտնելու դեպքում։ Արդյոք բարձրագույն դատական խորհուրդը աչք կփակի այս փաստերի վրա։ Տավարացյանը վերջում հրաժարվել է երթվել որպես բարձրագույն դատական խորհրդի անդամ և ներկայացել իր հրաժարականությունը։ Փաստենք, որ Տիկին Տավարացյանը ունեցել է երթվելու հնարավորություն, բայց նա հրաժարվել է երթվել։ Իրավաբան Գրիգոր Բեկմեզյանը պնդում է հուլիսի 11-ին Տավարացյանի երթմնակալությունը ձևական բնույթ է ունեցել։ Նրա հրաժարականից հետո 9 ամիս է անցել, ինչու այդ ընթացքում Տավարացյանը չի երթվել։ Բեկմեզյանի խոսքով հնարավոր է Տավարացյանը չի ծանուցվել ԲԴԽ նիստերին մասնակցելու համար, դրա համար պետք է գոնե մեկ անգամ Տավարացյանը ներկայանար նիստերին։ Գրիգոր Բեկմեզյանը ելույթը ամփոփում է, բոլոր հիմքերը կան Նախշուն Տավարացյանի լիազորությունները դադարեցնելու համար։ Փաստում Տավարացյանը ԲԴԽ անդամ էր 2018-ին նոյեմբերի 8-ից։ Եթե այն ժամանակ չի երթվել, դիմում է ներկայացրել հրաժարվել, ապա նորից պետք է ընտրվեր, որը տեղի չի ունեցել։ Նախագահ ժողովի ֆիքսել է, որ Տիկին Տավարացյանը համաձայն սահմանադրական դատական օրենքի սահմանադրական օրենքի 84-րդ մասի իր պաշտոնը ստանդարտ է համարվել այն պահից, երբ ընտրվել է որպես բարձրական դատական խորհրդի անդամ, այսինքն 2018 թվականի նոյեմբերի 8-ից։ Այնուհետև նույն օրը Տիկին Տավարացյանը երթվելով եկել է արդեն բարձրական դատական խորհուրդ որպես անդամ։ Հիմա մեր մոտ հարց է առաջանում. Եթե Տիկին Տավարացյանը պաշտական պարտականացնել ստացել 2018 թվականի նոյեմբերի 8-ից, ինչը փաստում է նրան ժողովի որոշմամբ, ինչը փաստում է օրենքով, ապա ինչու՞ Տիկին Տավարացյանը մինչև այժմ որևէ անգամ չի եղել ներկայացած բարձրագույն դատական խորհրդի նիստերին։ Ի պատասխան Գրիգոր Բեկմեզյանի վճռաբեկ դատանի դատավոր ԲԴԽ անդամ Նախշուն Տավարացյանը ասում է, այնպես չէ, որ ԲԴԽ անդամ լինելը իր համար կյանքի հարց կամ իմաստ է, ինքը շատ ծանրաբեռնված է աշխատում խորհրդի նախորդ նիստերին չի մասնակցել, որովհետև արձակուրդում է եղել։ Դատական դեպարտամենտից այս ընթացքում ստացել է ծանուցում հուլիսի 15-ի համար, որտեղ երթվել է, և այսօրվա համար խորհրդի անդամ իրավաբան գիտնականներին հորդորում է ոչ թե ուշադրություն դարձնել հարցի բարոյական կողմին, այլ օրենքի իրավական կազուսի հարցով զբաղվել։ Ինչպես կարող է Նախշուն Տավարացյանը 9 ամիս հետո երթվել երկալ, բա ինչ անել Նախշուն Տավարացյանը, հետաքրքիր է։ Նախ տեղը ազատ է, դա վճռաբեկ դատարանի տեղն է, երկրորդն է, եթե ժողով չի եղել, Նախշուն Տավարացյանը որտե գնար երթվել, պատերի տակ երթվելի, ըստ ձեր ասածի հետա։ Նախշուն Տավարացյանը ելույթը շարունակում է, հայտնում, որ ինքը ԲԴԽ անդամ է հուլիսի 11-ից, երբ երթվել է։ Մինչդեռ այդ օրը մամուլի ասուլիսի ժամանակ դատավորների ընդհանուր ժողովի նախագահը հայտարարել էր, որ Տավարացյանը ԲԴԽ անդամ է համարվում պաշտոնը ստանձնած օրվանից, նոյեմբերի 8-ից։ Այս իրավական թնջուկը հասկանալու, նաև պարզելու համար նախաձեռնողները միջնորդում են հարցաքննության հրավիրել վճռաբեկ դատանի նախագահ Երվանդ Խունկարյանին, ինչպես նաև դատավորներ Անտոնյանին և Միքայելյանին, որոնք նախկինում եղել էին ԲԴԽ անդամի թեկնածուներ, սակայն չէին ընտրվել։ Տավարացյանը մինչև այդ ասել էր, որ եթե նրանք ներկալինեին, ինքը նորից չէր երթվի։ ԲԴԽ-ն որոշեց բավարարել այդ միջնորդությունը, որին նաև Նախշուն Տավարացյանը միացավ, նիստը հետաձգվեց։ Հայկ Նավասարդյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։